Հարց համար 32 բնակելի տարածքներ նվիրելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սամոսյան, համեցեք պան Սամոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցը վերաբերում է բնակելի տարածքներ նվիրելուն, մասնավորապես Արագածոտնի մարզի Ապարան քաղաքի Բաղրամյան 43 և Գարեգին Նժդեհի 7 հարցներում գտնվող վթարային շենքերի փոխարեն Գարեգին Նժդեհի 36 հարցում ամբողջովին պետական միջոցներով շուրջ 682 միլիոն դրամ կառուցվել է նոր բազմամբնակարան շենք 43 բնակարաններով, ընդ որում նախկին երկու շենքերը միասին 38 բնակարան էին, այս պարագայում 43, և նույնիսկ եթե մակերեսային համատություն անցկացնենք, նախկին երկու շենքերը 1800 քառակուսի էին, նոր շենքը մոտ 2700 քառակուսի, ինչը նշանակում է գրեթե բոլոր սեփականատերերը իրենց նախկին բնակ մակերեսից ավելի մեծ մակերեսով բնակարաններ կստանան։ Շենքի կառուցումն ավարտված է և շենքը հանձնված է պետական գույքի կոմիտեի տնօրինությանը, և ահա ունենք այսպիսի որոշման կարիք, որպեսզի կարողանանք բնակարանները արդեն բաշխել, մասնավորապես գործընկերները մարզպետարանի հետ համատեղ աշխատել են և ունենք հավելվածը, թե ինչպիսի բաշխում պետք է տեղ ունենա։ Հիմնականում պահպանվել է նախկինում, եթե ենթադրենք երկու սենյակ ուներ, հիմա էլ երկու սենյակ ունենա, ուղղակի մակերեսները մեծ, նաև հաշվի է առնվել, որ շենքում հաշմանդամություն է ոցող անձիկ կան և հարկայնության առումով դա էլ են համատեղ կազմակերպել, և այս որոշման արդյունքում 43 ընտանիքների 118 անձանց բնակարան կնվիրենք։ Այն 5 բնակարանները, որոնք ավել են, 3 տրվի Արցախյան պատերազմի զոհվածների ընտանիքներին, 2-ը երկրաշարժի ժամանակ բնակարանները վնասվել են, և կառավարությունը, պետությունը որոշակի պարտավորություններ նաև նրանց կտրվի։ Հիմնական որոշումը սա է, հաստատումից հետո արդեն կարողանանք պաշտպան գործընթացը կազմակերպել։ Շնորհակալություն։ Իսկ այդ շենքերը վթարային դառնալը երկրաշարժի հետ կապ ունի 1988 թվականի, այսինքն համեցեք Մանգոլարյան։ Շնորհակալություն, պան վարչապետ, շենքերը իրենք և կոնստրուկտիվ և նաև կառուցման տարեթվերով բավականին մաշված են եղել, բայց երկրաշարժը նպաստել է, որպեսզի այդ շենքերը ավելի վթարային են դարձել և 4-րդ կարգի վթարայինության աստիճան են ստացել, և դրա համար որոշվել է այդ միջոցառումը իրականացնել։ Հիմա, այսինքն, շինարարությունը մեր հսկողության ներքոյա իրականացվել, ընդունված է որակը և այլն ամեն ինչ վիճակում են բնակարանները հանձնվում մարդկանց։ Աշխատանքները բյուջետավորման մասով իրականացրել է աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությանը, ում պատվիրակությամբ շենքը կառուցել է քաղաքաշինության կոմիտեն։ Հիմա այս գործընթացից հետո ամբողջովին դարձել է պետական գույք, դրա համար հանձվել է պետական գույքի կառավարման կոմիտեին, որի արդյունքում էլ այս որոշման հիման վրա արդեն բաշխումը իրականացնենք։ Մանգոլարյան, ինչ վիճակում են բնակարանները։ 2 թվականի ընթացքում ավարտվել է շինարարությունը, մինչև շինարարության սկսելը 20 թվականին մենք ուժեղացրել ենք նաև կառուցված նախկինում 16-17 թվականներին այդ հիմքերը, և ամբողջությամբ սեսմակայուն շինարարությամբ իրականացվել են և ավարտին հասվել շենքի շինարարությունը։ Եթե թույլ կտաք, ասեմ, որ ունենք 1 սենյականոց 16 բնակարան, 2 սենյականոց 14, 3 սենյականոց 12 բնակարան և 4 սենյականոց 1 բնակարան։ Հարցս նրան էր վերաբերվում, հիմա շենքը ընդունվել է, որակը ստուգվել է, հիմա մարդիկ մտնեն բնակարաններ, բաներ չեն հայտնվելու սոցիալական ցանցերում, որակի հետ կապված տեսարաններ և այլն, և այդպես շարունակ։ Եվ ինչ վիճակում է, այսինքն մարդիկ բնակարանը ստանում են, պետք է ներքին հարդարումը իրենք իրականացնեն, այսինքն ուզում եմ հասկանամ ինչ վիճակում են բնակարանները, դռներ, լուսամուտներ, ներքին հարդարում, չգիտեմ, պատերի, ջերմամեկուս, ինչ վիճակում են բնակարանները տալիս իրենց։ Շենքը ամբողջությամբ վերանորոգված է, դուռ լուսամուտները ամբողջությամբ տեղադրված են, շենքը շահագործման է հանձվել 22 թվականին, պարոն վարչապետ, և
վաղը եւս մենք շինարարի հետ կայցելենք շենք, մի հատ կշրջենք, որպեսզի հանկարծ այս ընթացքում որևէ խնդիրներ առաջացած չլինի, բայց շահագործման է հանձնվել եւ ավարտական ակտը կազմվել է առանց թերությունների ամբողջությամբ լիարժեք նախագծին համապատասխան, բայց մի հատ ռևիզիա կանենք 22 թվին շահագործման հանձնվել, ինչ ենք հիմա տալիս մարդկանց։ Համաց պարոն Ղուլյանը նկատի ունի, որ հիմնական շինարական աշխատանքները 22-ին ավարտվել են, բայց դրանից հետո տեղի ունեցել փաստաթղթավորման, հոսանքի, ջրի եւ այլ, այսինքն որոշակի նաեւ աշխատանքներ։ Մենք պատրաստի վիճակում շենքը չի կանգնել, հա՞։ Շինարարությունը ավարտվել է 22-ին, շինարարից ընդունել են, բայց մի շարք դիասմաշահագործմանը հանձնվել 2022 թվականին, դա ի՞նչ ասացիք, պարոն Ղուլյան։ Այսինքն պատրաստ է եղել շենքը, բայց մի տարի ինչի՞ չենք տվել մարդկանց։ Որոշակի խնդիրներ եղել են եւ այդ ընթացքում փորձվել է այդ հարցերը շտկվել ամբողջությամբ։ Հիմա վստահ ենք, որ տալու ենք մարդկանց։ Այո, վստահ ենք, որ նորմալ է, բայց ես վաղ նորից կայցել եմ այդ։ Շատ լավ։ Բայց էլի սա շատ վատ պատմությունների բան է, էլի շղթա է, որ էլի պետքա, ասենք պատահական մեկը ինչ որ մարդիկ պոտենցիալ շահառուներ պետքա ինձ հանդիպեն ինչ որ մի տեղում, չեմ թաքցնի։ Ազգային ժողովի պատգամավոր Մաթևոս Ասատրյանի հուղարկավորության ժամանակ են մարդիկ ինձ մոտեցել, ասել սենց խնդիր կա, դա երբ ա եղել։ Մի ամիս առաջ եղել, գուցե ավելի պակաս։ Այսինքն եթե կարելի էր մի ամսում ես ամեն ինչ անել, բա անցած մի տարին ինչով ենք զբաղված եղել։ Հաջորդ խնդիրը, վթարային շենքը լիկվիդացնելու հետ կապված հարցերը պլանավորված են, ինչ եմ ասում, որովհետև մենք, ես գիտեմ օրինակներ, երբ վթարային շենքի դիմաց մարդիկ բնակարան են ստացել եւ ընտանիքի մի մասը մնացել է հին շենքում, մյուս մասը տեղափոխվել է նոր բնակարան եւ պրոբլեմը մեզ համար մնացել է նույնը եւ մենք ահուդողով սպասում ենք, ասում ենք, բա որ մի բան եղավ, այս շենքը փլուզվեց եւ այլն եւ այլն, ի՞նչ պատասխան ենք տալու։ Հիմա երաշխավորել եք, որ նոր բնակարանները բաշխելուց հետո հին բնակարանում ոչ մի մարդ չի մնալու։ Ընդ որում սա պետքա այս գլխից կազմակերպել եւ ժամանակացույցով հստակ այդ շենքը հողին հավասարեցնել, վթարային շենքը։ Ընդ որում համագործակցելով ոստիկանություն, արտակարգ իրավիճակների ծառայություն եւ այլն, այս մեխանիզմը դրված է եւ մարդկանց բացատրված է։ Մեխանիզմը դրված է, հետևյալն է մեխանիզմը, մեր քաղաքացիները, ովքեր այս շենքում ապրում են, նոր բնակարանները կստանան պայմանով, որպիսի հին բնակարանից հրաժարվեն, այսինքն հենց նորի սեփականատեր կդառնան, այլևս հինը իրենց սեփականություն չի լինի, եւ այդ գործընթացի ավարտից հետո նախատեսված է որոշման, որ ապան համայնքը 2 ամսում շենքը կքանդի։ Միասին կօգնենք համայնքին, կազմակերպենք քանդը։ Ինձ կտակ կոնկրետ ամիս ամսաթիվ, թե որ օրվա դրությամբ այդ բանը շենքը քանդված լինելու։ Մինչև որոշումը ստորագրելը, ինձ ամիս ամսաթիվը գրավոր պաշտոնական տեղեկանքով ով պիտի տա, թե կուս համայնքը թող գրի, ստորագրի, որ այս օրվա դրությամբ շենքը քանդված կլինի, շենքերը, վթարային շենքերի մասին, ինքը փլուզման եզրին գտնվող շենքեր են դրանք։ Համեցեք բանխաճություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մի պարզաբանում այդտեղ կարևոր, 38 բնակարաններից 7-ի սեփականատերերը Հայաստանում չեն, եւ քանի դեռ որևէ մեկի սեփականությունը որևէ բնակարանի նկատմամբ գրանցված է, համայնքը քանդելու հարցում սահմանափակում կունենա։ Այնուամենայնիվ ոչ մեկ այնտեղ չի բնակվի, այսինքն դրանք փակ բնակարաններ են։ Մենք արդեն խնդրել ենք, որ համայնքը կապ գտնի այն մարդկանց հետ, ովքեր Ռուսաստանի դաշնությունում են, նույնականացված են, գիտենք, վերջին անգամ մյուս կերպ են Հայաստանում եղել, այդ աշխատանքները տարվում են, կխնդրենք, որ դա շատ արագ կազմակերպվի, ուղղակի կարող է տեխնիկապես մինչև ձեր ստորագրման որոշումը ներկայացնել, հնարավոր չլինի այդ ամսաթվերը հստակեցնել։ Մենք կհետևենք, որ դա արագ տեղի ունենա, կամ վերջին բնակարանների նվիրատվության պայմանագրերը ստորագրեն,
Եղածների ֆիզիկապես տեղափոխմանը ոչինչ չի խանգարի, այսինքն մենք կերաշխավորենք, որ բոլորը, ովքեր դուրս են գալիս, բնակարանները փակվում են, համայնքի վերահսկողության ներքո են գտնվում, շենքում մարդ չի գտնվում, բայց քանդումը ֆիզիկապես իրականացնենք, երբ որ այդ վերջին բնակարանների նկատմամբ սեփականության իրավունքները համայնքին փոխանցված կլինեն։ Այստեղ ես կարծում եմ, որ պետք է համայնքի նախարարությունը, ոստիկանությունը իրար հետ համագործակցեն, որպեսզի պաշտպանության նախարարության շենքի պատմության օրը չընկնենք, էլի որ հետո ստացվի, էլի ինչ-որ նեգատիվ կրքեր են բորբոքվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա լավ գործ ենք արել, մարդկանց վթարային շենքերի փոխարեն ճիշտ հասկացա, որ նորոգված վիճակում, այսինքն հարդարում նավար, մարդում մնում է միայն դուռը բացել, գույքը, այսինքն կարա այս օրվանից գնա ապրի, ստանալու պահից կարող է գնա, այդ թուղթը ստորագրելու պահից կարող է գնալ ապրել։ Եվ հետևաբար հետաձգելու ոչ մի պատճառ չունի։ Հետևաբար շենքը պետք է լինի ոստիկանության հսկողության ներքո, որպեսի 100% ազատ լինի շենքը, որ եւ որ պայքարման որոշումը կայացվի, այդ որոշումը իրագործվի։ Սա շատ կարևոր է։ Շատ լավ, այլ հարցեր կան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման համեցեք։ Ալի ուղակի ստորագրումից առաջ փոքր տեխնիկական շտկում կհավելվածում անենք ստորագրում։ Շատ լավ։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։